Վարդան Ղուկասյանին վարչապետի պաշտոնում տեսնում եք։ Էդ ո՞վ է։ Դոկը։ Լուրջ մարդկանց անուն տվեք, ցավը տանեմ։ Խայտառակեց էս, ինչքան քֆուր քյաֆար կա դրա բերանն է։ Լուրջ մարդու անուն տվեք։ Ես տեսնում եմ Արտակ Սարգսյանին։ Ու ինքն էլ լինելու է, հիշեք խոսքը։ Ինչու, ինչով է արժանացել։ Տղա է, հայ է, տղա է, անցած ճանապարհ ունի։ Ոչ։ Վարդան Ղուկասյանը ասած է դոգ ա, այսինքն չէ, չէ, վայել չէ մեզի, արդեն էսի վայել չէ, ավելի քեշը բերենք։ Դոգը, չէ, լուրջ մարդ չէ, ոչ։ Բայց շատ Ասում է։ համակիրներ ունի։ Հա, բան ա, ճիշտ բաներ ասում ա, բայց չի ասի։ Կեղծ ասած, ես չեմ ճանաչում։ Իհարկե ոչ, խայտառակություն ա։ Դոգի։ Այո։ Ինչի, ինչով է արժանացել։ Ազգը իրեն լսում է ու ընդունում է իր խոսքը։ Հավատում է էլի իրեն։ Ավելի շատ, քան մյուսներին։ Հա, չէ, չէ, նա ուղղակի բլոգեր ա, բանը, չենք տեսնում, որ մենք ոչ մի ղեկավարությունը մեր վերին ատյաններում չենք տեսնում։ Շատ կիսատ պռատ բան, բանի պետք չի։ Այո։ Բացարձակապես չեմ տեսնում։ Ոնց թե ինչու։ Դուք չեք ճանաչում։ Նա քաղաքապետի թեկնածու չէր, ընտրեցին, ուր մնաց վարչապետ։ Մենք մեր վարչապետին նորից ընտրելու ենք։ Չէ։ Չեմ տեսնում էլ։ Ինչ վատ վարչապետ կլինի, ես ո՞ւմ հասկանամ, ինչու՞ չէ։ Չէ, գիտեք, բանը այդ պլանկեն այնքան են իջացրել, որ հիմա այն նստարանն էլ կարող է, եթե խոսալ իմանա, ասի ուզում եմ վարչապետ դառնամ։ Վարդան Ղուկասյանը ով ա, ես չգիտեմ։ Հա։ Դոգը։ Դոգը խուլիգան ա։ Չեք տեսնում վարչապետի պաշտոնում։ Խուլիգաններին վարչապետի պաշտոն չեմ տեսնում, չնայած իրան լսել ինձ հետաքրքիր է, բայց նա պրոստը խուլիգան է։ Եթե իր հետ կապ ունեք, ասեք, որ ինքը շատ լավ գործ կանի, եթե հայհոյքը չհայհոյի։ Հա։ Չէ, կարող է շատ ա խոսի։ Իր դերասանական ոճը շատ հմայիչ է, բայց այն ամենաայլանդակ հայհոյանքներից պիտի հրաժարվի։ Իսկ վարչապետ, մեզ գիտեք ինչ վարչապետ ա պետք, գրագետ, ուսում առած, արտասահմաններում սովորած և վերջապես լինի պարադիշնի մարդ։ Վարդան Ղուկասյանի անցյալն էլ ոստիկանախառը և այլն։ Նայեք, մեզ պետք է մոտավորապես ձեր հասակին արտասահմանում ավարտած մարդիկ։ Եվ ցանկալի է, որ դրանք լինեն ոչ թե հումանիտարական կրթության, այլ ունենան տեխնիկական կրթություն։ Օրինակ, տեսնում եք այդպիսի մարդ հիմա մեր քաղաքական դաշտում։ Մեր քաղաքական դաշտում, ես գիտեմ, որ հիմա ինչ որ ասել չեք հավանի, մեր քաղաքական դաշտում կա արդեն բավական հմտություն ձեռք բերած Նիկոլ Փաշինյանը։ Ինքը իր բոլոր թերություններով։ Բայց արտասահմանում չի ավարտել Նիկոլ Փաշինյանը։ Դե որ ավարտած լիներ, ավելի լավ։ Նա ավարտել է գերազանցիկ, սովորել է։ Չի ստացել, վարչապետ դառնալուց դիպլոմ չեն տվել, որ բանի համար, բողոքական լինելու համար դիպլոմ չեն տվել։ Նա գերազանց դիպլոմի հանձնել է քննությունները, փաստաթուղթը չեն տվել։ Գիտեք դրա մասին։ Ուղարկենք արտասահման սովորի, հետ գա, դառնա վարչապետ նորից։ Չի, արդեն ինքը լավ վարչապետ է։